նախագահ պարոն Էմանուել Մակրոն։ Nous invitons à écouter le Premier ministre d'Arménie, Nikol Pachinian, et le président français, Emmanuel Macron. Մեկ։ Ժողովուրդ ջան, ողջունում ենք ձեզ։ Ձեր ընդունելությունը այնքան ջերմ է, որ նախագահ Մակրոնը չպատկերացրեց, թե ոնց էստեղից առանց բոլորիդ ողջունելու ոնց է հեռանալու ինքը։ Նախ ես իմ անունից և շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ այս ջերմ ընդունելության համար և ես, երբ որ Ֆրանսիայում նախագահ Մակրոնի հետ խոսում էի, ես իրեն ասում էի, որ ասում էի, դուք Հայաստանում շատ մեծ ժողովրդականություն եք վայելում, ինքն էլ ասում էր, դե լավ, երևի չափազանցնում ես։ Հիմա ամեն անգամ, երբ որ այսպիսի տեսարան լինում, ես անդադ իրեն հիշեցնում եմ, ասում եմ, տես որ չէի չափազանցնում։ Խնդրում եմ մի հատ բուռն ծափերով նախագահ Մակրոնին ողջունել։ Այժմ հաճույքով խոսքը փոխանցում եմ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ, Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի մեծ բարեկամ Էմանուել Մակրոնին։ Bonjour Գյումրի։ Je voulais, avant de partir, et en remerciant Monsieur le Premier ministre, cher Nicole, vous dire juste un mot. Մինչև գնալս, թանկագին Նիկոլ, պարոն վարչապետ, ցանկանում էի երկու բառ ասել և շնորհակալություն հայտնել ձեզ։ D'abord pour remercier l'orchestre et l'ensemble des artistes qui se sont produits et qui vont continuer de jouer. Նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել նվագախմբին և բոլոր այն երաժիշտներին, որոնք ելույթ ունեցան և կշարունակեն համերգը։ Et puis pour vous remercier, vous, Ցանկանում եմ նաև շնորհակալություն հայտնել ձեզ, pour le magnifique accueil que vous nous avez réservé, le magnifique accueil que j'ai eu à Erevan et aujourd'hui avec l'ensemble de la délégation française à Gyumri. Այն ջերմ ընդունելության համար, որ ինձ արժանացրեցիք Երևանում և այստեղ Գյումրիում և իմ ողջ պատվիրակությանը։